Am tot epșii parlamentan de la compania Maestros acția itreba televiziei stânem şomlebi mati cutnele magram daga daga bolisată litoriante de bis dabrune băsit chovan acția suert de bians chva media să şomlebi bima choris metriarche aseve arsam taura ba organizație bim malchas ica două gașu câpsa canom de blorganos stânem dres daga bil acția stum zamanam de ispir da pereterci ce agortuba malchas dait cotuara cu acția dar am tot chovan bitarian musulebi jurnaliste. Şacrebile biarian de la compania Maestros stânem şomlebi siniac. Հանգվանում ուբաստան էրտատ թավարի մոտխոնար ասաց տելկոմպանիան մայեստրու ակենեպ չես արիս, մոգվեցի դուպլեմը միվածոտոց խալս գանցխովովուլ ինպորմացիա ես արիս, մատիմ թավարի մոտխոնար գվանդել ակցի ազերոմ ես սավարավուլու չեմ ուվրտեպա սամուկալոկո սեկտորիս դիդի նացիլի սավուբարի առասանտորբ օրգանիզացի էրձ է, կամպանիը էշեն գեխեպած դա սխադաշպա կովալիցի էրձ ռոմլեմից մուշավով էրգործ ադամիերիս ուպլեմբեպիս դացվիս Հանարձոտ կենի մոտխովնելի գարձոտը տկենի գանցխատը բացմագրամը։ Հաշ շեգիցրը դամատ է միտուտված մեծ խերապցմակ ուրեբոս գրոնդել ակցի աստանը կապշիրովիտ։ Սուտիմ դգոմարովաց, թկենիմ խրինդան, մագրամ նեպիսմերը ինտերեսիս, մետ նեպիսմերը ժուրնալիստիս, ինտերեսիս պերոս ծարմոտ գենց, ինսրով մակուրեմս միեծոտոս ինձ հասաց ժուրնալիստի կնուս խավոլդղի ուրատ, ես զալիան Միղոս ինպորմացիը չուն ամգանցխատ է բերսկոտը շորիս, բասուրեպտ էրդ սակող չուն ծույս ուրած հաղեպի դա ասև ուրած հաղեպի պրազիտ խելի սուպլեպ իս դույսրում, ինպորմացիի շզգովա մավունեբելի մայեսրոստույս, առա մայեսրոս առամետ գովալ կոնտակ կոնսատ ես է կոնսատ ես է կոնսատ։ Իրվել շիմոտ մեզ է ուտխը, մեզ է ուիլապարակ եմ հաշիրը գործ մոգալաք է դա առար գործ մայեսրոս տանամշրոմ էլ Սուրի գարիգ է բա, դա սոգադատ հած ստեպա մայստրուսան, դա կավշիրը պետես պիրոլի չեմ տխովար այլ, ոտաց ման թխելի եշլ է բա, դա արետլ է բա, շեսածլ է բոլ բա, ուպրոս սուպասողնա դիմուշահոս, այս կվա պիքրեպին Սենեբրոմ պիտաբրետրշիպ մեծրիախիս կետքով սվասուխով դա գատացում արգումենտ է բիս ավտորի դա ծանգորը թեյասի չինավար, աչեխը բա ակցիասիս սրոգոց խետավ սոր ամդերի մեծ ուտիա դա այցխով ակ մայսոս տարամշոմլության էրտատ ուտնելի ռուատասի անտեն է դաղատաղեպուլի ամդրոյիստույի սաբաժոզը դա մայսոս արեջլևա իմ պիար կամպանիս գանքործիլևի սուպրբարումելիս սաշվալևաս ադլև դա կոմպանիաս թիտո ոջախշի բիսացրուլի եկնեմ ո